Դուք ինչ եք կարծում, պետք է դրոշի խնդրի հետ կապված այդ անձը ազատվեր, թե ոչ։ Հերթով կասեմ մի քիչ ավելի նախաբանով։ Ապրիլի 9-ին, առավոտյան ժամը 9:15-ից մինչև ժամը 1-ը, վարչապետը եղել է պետական եկամուտների կոմիտեում։ Այցելությունը սկսվել է Արարատյան Մաքսատան, ավտո Մաքսատնից, Մաքսային կետից։ Այնուհետև մենք ուղևորվել ենք եւս 4-5 հասցեներում տեղակայված պետական եկամուտների կոմիտեի տարբեր ծառայություններ։ Տարբեր ծառայություններում տեղեկատվական տեխնոլոգիաների վարչությունում, հարկ վճարողների սպասարկման հարաբերի մասնաճյուղում, կոմիտաս 35 հասցեում տեղակայված խոշոր հարկ վճարողների եւ փոքր հարկ վճարողների վարչության վերլուծական կենտրոններում, այնուհետև խորենացի 3 խորենացի 7 հասցեում գտնվող մոնիտորինգային կենտրոնում, հեռախոսազանգերի կենտրոնում, այս ամբողջ այցելության արդյունքներով հետո պարոն վարչապետը իր տեսակետներն է հայտնել հանրությանը։ Ուրեմն դուք կենտրոնացել եք մի փոքր էպիզոդի վրա։ Ես Միվարքյան, ես պատասխանում եմ ձեր հարցին։ Հիմա տեսեք, դուք կենտրոնացել եք այն էպիզոդի վրա, որը ձեր կարծիքով ինչ առերևույթ, ինչ որ սենսացիա է պարունակում։ Թողեք մարդկային ճակատագրի հարց չկա որևէ։ Միվարքյան, դուք մենք կարծեմ հարց ու պատասխան, հասա երկխոսություն չի։ Հարցը տվել եք, հիմա ես առաջարկում եմ որ լսեք պատասխանը։ Միջև վերջ, կասեմ, ինձ թվում է կսպարիչ կլինի։ Այն ինչ որ վարչապետը տեսավ ու իր դուրը չեկավ եւ վարչապետը որոշակի մտքեր արտահայտեց եւ կոչ կամ հորդորներ ասեց, կոչին եւ հորդորներին մեր աշխատակիցը պատասխանել է իր դիմում գրելով։ Եվ ոչ միայն տվյալ աշխատակիցը, այլ նաեւ ավտոմաքսատան պետը ազատման դիմում է գրել։ Այդ մարդկանց ընտրությունն է։ Մենք մաքսային, բայց վարչապետը անձամբ ասել է, որ ես հիմա, եթե դուք այլ հարց չունեք տալու, ես հիմա կգնամ ուղղակի։ Ուրեմն ուրիշ հարցեր տվեք։ Ինչ տեսեք, պատասխանատուն ես եմ, պատասխանատուն ես եմ, Միվարքյան, լսեք, ամենամեծ պատասխանատուն ես եմ։ Պետական եկամուտների կոմիտեի նախագահն է պատասխանատվություն կրում ամբողջ այդ բոլոր ամեն ինչի համար։ Հիմա տեսեք, եթե ուզում եք կամ ակնկալում եք, որ ես դիմում գնամ հեռանամ, դա իմ համար կլինի փախուստ այն խոշոր կամ ահռելի պարտականությունները, որ վերցրել եմ իմ վրա, այդ պարտականություններից փախուստ կդիտարկվի։ Հետևաբար եկեք մի հատ պայմանավորենք, ես դիմում չեմ գրելու։ Ես վարչապետի կոչ հորդորին չեմ արձագանքելու իմ դիմումով։ Եթե դուք ուզում եք սենսացիա, ես ասեցի այդ սենսացիա։ Պարոն Անանյան, մնացած բոլոր աշխատակիցներին ոչ մեկ ոչ մի բան չի ասել։ Մենք իրավունք չունենք, ոչ ես, ոչ պարոն վարչապետ, իրավունք չունենք մարդուն ազատենք կամ չազատենք։ Հետևաբար, լսեք, ձեզ թվում է, որ խմբակով ասենց գորոլով հարց տակ ավելի բան լսելի եք դառնում։ Ես կներեք ձեզ, այո, եւ դա վարչապետի կոչ հորդոր է, դա ես հանձնարարական չեմ դիտարկում։ Պարոն Անանյան, բավարարվելու են այդ։ Ոչ, ես բավարարել եմ աշխատակցի դիմումը, որը իր ընտրությունն է, Մաքսատան ղեկավարի դիմումը գրվել է, ես բավարարելու եմ։ Այո, անունը կասեք, Անասյանը, պարոն Անանյան։ Միրզոյան Հայկ։ Միրզոյան Հայկ, այսինքն ինքը նույնպես ազատվելու է զբաղեցրած բաժ։ Ինքը այդպիսի ցանկություն է հայտնել, որ ազատման դիմում է ներկայացնելու, եւ ես հարգում եմ իր որոշումը։ Օրինակ ես ազատման դիմում չեմ ներկայացնելու, ինքը ներկայացնելու է։ Այլ հարց, ավտոմաքսատան հետ կապված հարցերը չեմ պատասխանում։ Այլ հարց, վարչապետ, ժողովուրդ, եկեք մի հոգի հարց տանք, էլի կներեք, ներերեցում։ Պարոն Անանյան, վարչապետը հայտարարեց, որ այսպես կանխատեսում կա, որ Սպայկայի հետ կարող է, եթե չեմ սխալվում, մինչև 40 միլիարդ դրամ, հա, հասնի այսպես գումարի չափը, որ Սպայկան հրաժարվել է կամ խուսափել է մուծել, եթե չեմ սխալվում, 30-40 միլիարդ, խնդրում եմ, ուղղակի եւ ձեր կարծիքով, ձեր կանխատեսմամբ, ձեր գնահատմամբ,
որքան ի վերջո կհասնի վարչապետը ներկայացրեց իր թիվը, դուք էլ եք սպասում, որ օրինակ տնօրենը խոսում էր մինչև 50 միլիարդի մասին, ասում էր, այ գիտեք, ինձ քննիչը թե ձեր տեղակալը, կարծեմ ձեր տեղակալը իրեն ասել է այսպես անձնական զրույցում, որ հնարավոր է մինչև 50 միլիարդ հասնի։ Հարցը հետևյալն է, ձեր կանխատեսմամբ որքան կհասնի այդ գումարը սպայկայի հետ կապված։ Տվյալ թեմաների շուրջ կանխատեսում անելը ինքը ճիշտ չի։ Վարչապետը ուղղակի զրույցի ժամանակ տեսեք, ասեց 7, 14, 24, 30, ինքը թվեր հնչեցրեց, որպեսզի դուք կամ հանրությունը իմանա, որ այդ 7 միլիարդը, որը հաշվարկի հիմքում դրված է, դա ուղղակի 15 թվականին առնչվող հաշվարկ է։ 15 թվականին վերաբերող փաստաթղթերը ունենք, փաստաթղթերի հիման վրա այդպիսի հաշվարկ է կատարվել։ Բայց նաև կա 2.5 տարվա ժամանակաշրջան, որոնց փաստաթղթերը ձեռքբերման պրոցեսում ենք մենք, եւ այդ փաստաթղթերը ունենալուն պես հաշվարկներ կկատարվեն եւ հաշվարկների արդյունքը եւս կտեղեկացվի։ Չի բացառվում, որ այդ 7 միլիարդը կարող է աճել, ճիշտ եմ ես հասկանում ձեզ, պարոն Անանյան։ Ներողություն։ Չի բացառվում, որ այդ 7 միլիարդը կարող է աճել, ճիշտ եմ ձեզ հասկանում։ Ոչ միայն չի բացառվում, այլ կարծում եմ, որ աճելու է, որովհետեւ տեսեք, եթե մենք ունենք 3.5 տարվա ժամանակաշրջանին առնչվող այդպիսի առերևույթ հանցագործություն պարունակող ինչ որ այդպիսի վարկագծից, մենք այդ վարկագծի մենակ մոտ 30% ժամանակագրական առումով, 30% ոչ արժեքային առումով, 30%-ին առնչվող փաստաթղթեր ունենք, որոնց վերաբերյալ կատարել ենք հաշվարկներ։ Հաշվարկները ինչ դուրս ցույց կտա, ես դա չեմ կարող ասել։ Վարչապետի խոսքը ուղղակի դա բանի տեղեկատվական ընդհանուր ինչ որ մոտավորություն պարունակող բան էր, որևէ թվային բան չկա։ Տապանդում է դա իր նկատմամբ եւ ինչու նախապես երբ որ բաց Չէ, տնօրենի կարծիքով դա հետապնդում չէ, եթե դուք ուշադիր եք լսել, դա հետապնդում չէ։ Եվ տեսեք, այստեղ շատ կարևոր բան կա, այստեղ ՊԵԿ նախագահական վարչապետը այս պահին պետք այդքան էլ իրավասու չեն հանրությանը տեղեկատվություն ներկայացնելու, որովհետև արդեն իրավական գործընթաց է գնում։ Այստեղ ամենակարևոր մարդը քննիչն է։ Քննություն իրականացնող քննիչն է։ Տեսեք, չի հետարկվում ձեզ հարցի պատասխանը։ Նա լսեք, էլի։ Ամենակարևոր անձը այստեղ քննիչն է։ Քննիչն է քննության ժամանակ փաստական հանգամանքների վերաբերյալ իր դատողություններն անում, մասնագետների հետ հաշվարկներ անում։ Եվ եթե ինքը ունի այնպիսի համոզմունք, որ օրինակ տնօրենի ազատության մեջ գտնվելը կվնասի քննությանը, ինքը այդպիսի միջնորդությամբ գնացել է դատարան, դատարանը այդպիսի որոշում է կայացրել, այսինքն իրավական գործընթաց է գնում։ Եվ իրավական գործընթացի վերաբերյալ ՊԵԿ նախագահական վարչապետը որևէ գնահատական չեն կարող տալ։ Հետևաբար, քանի դեռ քրեական գործը քննվում է, քանի որ քանի դեռ քննություն է գնում եւ քնչական գործողություններ դեռ կատարվելու են, հավանաբար, եթե քննիչը այդպիսի անհրաժեշտություն ունենա։ Մենք այսօր ամենակարևոր անձը քննիչն է, բոլորս կախված են քննիչի որոշումներից։ Եվ քննության առնչվող տեղեկատվության կա թույլատրելության շրջանակ։ Ես կարծում եմ, որ թույլատրելության շրջանակներում ասեցի այն, ինչ որ կարող էի։ Պարոն Անանյան, պարոն Ղազարյանը դեռևս նախ հայտարարել էր, որ կներեք, դեռ հայտարարեց պարոն Ղազարյանը ընկերության տնօրենը սպայկայի, որ դեռևս նախորդ տարվա օգոստոսին, երբ ընկերության բանկային հաշիվներն էին սառեցվել, ստիպված եղան վճարել ՊԵԿ-ի կողմից չհիմնավորված 2 միլիարդ դրամի հարկային պարտավորությունները, ինչից հետո նոր քրեական հետապնդումը դարձրեց։ Դուք արդեն հիմնավորեին այդ Ես այդ հարցին չեմ էլ անդրադառնա ընդհանրապես, որովհետև էլի կար քրեական գործ, քրեական գործը մի պահ կասեցվեց, քրեական գործից առանձնացվեցին որոշ դրվագներ, եւ այդ դրվագների վերաբերյալ կազմակերպությունը ներկայացրել է ճշտված հաշվարկներ։ Այդ գումարները պետական եկամտների կոմիտեի կողմից չեն առաջադրվել իրենց։ Կազմակերպությունը ինքը իր վարկագծով, այսինքն ճշտված հաշվարկ ներկայացնելով, ինքն է հայտարարագրել այդ պարտավորությունները։ Հիմա եթե իրան թվում է, որ այդ ինքնա հայտարարագրումը եղել է մեր ճնշման ներքո, ինքը նույն հաջողությամբ կարող է ինքնա հայտարարագրել նորից, եւս ճշտված հաշվարկ ներկայացնի եւ օրինակ 10 միլիարդով պակասեցնի իր հարկերը։ Բայց ամեն մի գործողություն, ամեն մի վարկագծ պետք է ունենա իր գնահատականը եւ ոչ մենակ տնտեսագիտական, նաեւ քրեա իրավական։ Այդքան բան։ Տեսեք, ասուլիսի ժամանակ պարոն Ղազարյանը անընդհատ սլակները ուղում էր դեպի գրին պրոդուկտ, ասում էր, ինչի ՊԵԿ-ը չի գնում իրանց այդ հարցերը ուղի։ Հիմա ձեզ թվում է ես այդ հարցին պիտի պատասխանեմ։ Ինչ գիտեք, գնում ենք, չենք գնում, ուր ենք գնում։ Պարոն Ղազարյան,
Ես ես ասեցի, թույլատրելության շրջանակներում ես այդ տեղեկատվությանը ասել եմ։ Ակրատաշենի մակսատան պետը ձեզ հանձնարարել էր միջոցներ ձեռնարկել ավտոմակսատունը Գյումրի տեղափոխելու համար։ Արդյոք աշխատանքը սկսվել է։ Վարչապետի հանձնարարականը մենք ընկալել ենք այսպես։ Քննարկել ենք այդ հարցը վարչապետի հետ և վարչապետի հանձնարարականը կոնկրետ իմ հետ քննարկման ժամանակ այսպես է եղել։ Քննարկեք Գյումրի տեղափոխելու հնարավորությունը, այսինքն մենք այդպիսի տնտեսագիտական կամ տնտեսական կամ երկրի տնտեսության զարգացման առումով Գյումրի տեղափոխելը ինչքանով է նպատակահարմար։ Հիմա մենք որոշակի ժամանակ հետո վարչապետին ներկայացնելու ենք մեր տեսլականը։ Մենք կարող չսահմանափակվենք օրինակ Գյումրիով, մենք օրինակ կարող առաջարկենք 3 դիսլոկացիոն այդպիսի պրոֆեսիոնալ մաքսատների բացման առաջարկանենք, որը կապված կլինի նաև և լոգիստիկայի հետ, և տարբեր տարածաշրջանների տնտեսական ակտիվությունը զարգացնելու հետ։ Ես սա ասեցի, չի բարդացվի, եթե Երևանից հանվի, այսինքն տեսակետ կան, չի վերաբերյալ հանձնարարականի վերաբերյալ, որ ինձ հանձնարարել են, որ մի հատ տեսնենք, դա հնարավորություն կա, թե չկա։ Դրա հավանականությունը որքանով է ռեալ։ Հավանականությունը ես չեմ կարող իմ ասեմ, որովհետև մենք աշխատում ենք մեր պրոֆեսիոնալները նստած, հիմա լոգիստիկայի ամբողջ բանն են անում, գնահատականն են տալի, այդ թվում նաև տնտեսության զարգացման հնարավոր միտումներն են տեսնում, թե տարածաշրջանային առումով այդ 3 օրինակ մասնագիտացված մաքսատները որտեղ ապետ դիսլոկացիոն առումով տեղակայել։ Ես չեմ լսում ես ձեզ։ Առինչ մանում ինչու էին 40 հոգով մեկ աշխատակիցները ներկայացուցիչները ստուգում իրականացնում։ Դու կարծում ես որ 100 հոգով պետք է գնային։ Հակամարտողներն ասում էին այդ ինչ էր եղել զինված խումբ էր որ 40 հոգով են գնացել։ Դե զինված խումբ էր թե զինված խումբ չէր, քննիչը այդպեսի որոշում է կայացրել, մտել է դատարան, սանկցիա վերցրել եւ կատարվել է քննչական գործողություն։ Քնչական գործողությունը կատարելու համար մասնագետները գնահատել են, պետք է 4 հոգի, 40 հոգի թե 140 հոգի։ Եթե որոշում կայացվեր, որ 1000 հոգի ա պետք, մենք այդ ռեսուրսներ ունենք տրամադրելու համար։ Մի հատ խնդրում եմ լսեք, էլի, իմ կարծում եմ, որ բավականին հասկանալի եմ ասում։ Քննիչի որոշմամբ կատարվում են քնչական գործողություններ։ Ինչ կա, ինչ կարծիքի եք, թույլատրելության շրջանակներից ավել տեղեկացում կարող եմ ձեզ ասել, թե չէ։ Ով Ադամավան, հետո տեսնես։ Քաղաքական սրացան։ Պարոն Անանյան, այսպիսի մի հարց։ Ես կենցաղային ենթադրեցի։ Պարոն Անանյան, հետ պարբերականը, պարոն Անանյան, հետ պարբերականը գրեց ՀԴՄ կտրոնների հետ կապված, որ ՊԵԿ-ը փաստորեն ինքնարժեքից 70% ավել, հա, վաճառել այդ ՀԴՄ ներողություն, ՀԴՄ սարքեր, այնուհետև խնդրել են ձեզ հրապարակել իրական գնման գինը, դուք հրաժարվում եք։ Չենք հրաժարվել, տրամադրել ենք։ Չէ, գրավոր տեղեկատվություն ենք տրամադրել, բոլորը։ Ես հարցը սավական ներողություն եմ խնդրում, պարոն Անանյան, ըստ որի այդ գնի տրամադրումը կապ ունի ազգային անվտանգության հետ եւ փաստորեն հրաժարվում եք հետքին տրամադրել, թե որքանով եք չինական այդ ընկերությունից ՀԴՄ սարքերը ՊԵԿ-ը գնել։ Այստեղից երկու հարց. Ինչու է ՊԵԿ-ը 70% ինքնարժեքից բարձր, հա, վաճառում, եւ ինչու է հրաժարվում ըստ հետքի իրենց տրամադրել այդ գինը, գնման գինը, որքանով է Հայաստանի Հանրապետությունը ձեռք բերել այդ սարքավորումը։ Տեսեք, դուք ասացիք տեղեկատվություն, որը ես չեմ հաստատում, տեղեկատվության հիման վրա տվեցիք մի քանի հարց, որին պատասխանել չեմ կարող, որովհետեւ ես չեմ կարող ասել, ինչու եմ այդ ինչու ենք այդպիսի որոշումներ կայացրել, որտեվ ձեր հարցի նախաբանում կար չճշտված տեղեկատվություն։ Ես ձեզ ասում եմ հետևյալը. միջին ինքնարժեքը մենք ձեռք ենք բերել ժամանակին տարիներ առաջ, ձեռք ենք բերել երկու կազմակերպություններից։ Կազմակերպությունների ձեռքբերման գործընթաց ինքը գաղտնի է, որովհետև գաղտնի որոշումներում է եղել։ Հիմա կա այդպիսի տեղեկատվության մի ծավալ, որը հրապարակել չենք կարող, բայց մենք ասել ենք, որ դրա միջին ինքնարժեքը այդ երկուսը իրար հետ կազմել է 158,000 դրամ։ Հիմա որտեղից են իրանք վերցրել, որ 70%-ով ցածր է։ Ես չգիտեմ այդ տեղեկությունը, որ ես հերքում եմ, որ մենք նման տեղեկատվություն ենք տվել։ Չէ, հարցը հետևյալն է, որ 70% ՀԴՄ սարքերը 70% ինքնարժեքից ավելի թանկ գնով են առաջարկվել հայաստանյան սուրճ։ Ինչը հերք եմ ես։ Համապատասխանում է իրականությունը։ Ես այդպիսի քննություն չեմ կատարել, որ հերքեմ կամ չհերքեմ։ Ես չունեմ տեղեկություն, որ այդպիսի առերևույթ հանցագործություն է տեղի ունեցել, որպեսզի քննության ենթակա առարկա դարձնեմ։ Պարոն Անանյան, հանձնարարելու եք ուսումնասիրեն այս տեղեկությունը, արդյոք 70% ինքնարժեքից 70% բարձր գնով է ՀԴՄ սարքերը վաճառվել։ Այդ 60,000-ի մասին է խոսքը, երբ որ առաջարկ չկա նման տեղեկատվություն։
այդ տեղեկատվությունը լրատվության կողմից տարածված տեղեկատվություն է։ Ես կարող եմ խոստանալ, որ մեկ անգամ եւս կհանձնարարեմ, որ մի հատ տեսնենք։ Կա օրինակ հանցագործության կատարման վերաբերյալ հայտարարություն տալու անհրաժեշտություն։ Ես սա կարող եմ խոստանալ։ Կարող է կարադառնալ պարոն Արանյան, որը համարում է, որ սպայկային դառնում է մրցակից եւ ինքն է որոշելու արդեն մթերում իրականացնել եւ նաեւ որ սպայկան այլևս մթերումներ չի անելու եւ Bestfood-ն է հայտարարում, որ Ես չգիտեմ ով է հայտարարում եւ ինչ հետաթար, Bestfood առաջի անգամ եմ լսում այդ ընկերության մասին։ Եվ տեսեք, մենք Spike-ի ղեկավարության նկատմամբ նրանց արարքների քրեաիրավական գնահատական տալու քննություն ենք իրականացնում։ Եթե տնտեսագիտական կողմը նայենք, մենք օրինակ որպես կառավարություն ամեն ինչ կանենք, որ Spike-ան եւ անելու ենք, որ Spike-ան որպես տնտեսավորող սուբյեկտ իր գործունեությունը շարունակի։ Բայց այդտեղ դիլեմայի առաջ ենք մենք կանգնած։ Այո, մենք չենք ուզում, որ սպայկան որևէ ինչ որ բաների խաթարվի իր գործունեությունը, բայց գործունեությունը չխաթարվելու նախապայման որպես ընդունելը, որ նաև քրեաիրավական գնահատական չպետք է տանք ղեկավարության վարկագիծը նախքին, մենք պատրաստ չենք այդպիսի կոմպրոմիսի։ Հետևաբար, ես ձեր հարցը այսպես կպատասխանեմ։ Տնտեսությունը ընդհանրապես ազատ շուկայական հարաբերություններում կա մրցակցություն։ Մենք կուզենք, որ առողջ մրցակցության շրջանակներում որևէ գործունեություն չլինի ճիշտ եւ օրենքով աշխատող եւ թափանցիկ խաղացողներով։ Այսքանով կասեմ։ Ինչ? Գործադուլ է։ Այսինքն, ես տեղակ չեմ, դեզանից եմ լսում։ Կգրամ կտեսնեմ ինչ գործադուլ է։ Բայց կան Բագրատաշյանի մաքսատան հետ կապված տարայողական։ Մի վայրկան, էլի հարց հա տալի։ Ներքևից հա տալի, ես չեմ տալի։ Նկարելու դեպքի հետ կապված, որ տեսանյութ էր հրապարակվել, ծառայողական քննություն է սկսվել։ Այդ պահին պարզվել է, թե ինչպես ծառայողական քննություն է անցանում, ծառայողական քննության արդյունքները դեռ ինձ չեն ներկայացրել։ Տեղեկացություն չունեմ։ Ինձ զեկուցել են նախնական անձանց շրջանակ կա, թե ովքեր են, մենք կպարզենք ով է իրականում։ Գալային հարկային մարմինները տուգանեցին եւ վերջերս դատարանը չեղարկեց այդ ակտը, բայց ՊԿ-ը դիմել է վերաքննիչ։ Այսինքն դուք կարծում եք, որ պիտի այդ հրահանգը ամեն դեպքում ինչեւ վերջ գնա։ Քաղաքական հրահանգների արդյունքում։ Ինչ քաղաքական հրահանգ։ Դատարանը վերջերս ապացուցեց, որ գալային դատարանը չապացուցեց։ Չեղարկեց։ Դատարանը վերաբերյալ մենք որպես պետական կառավարչական մարմին կարող ենք ունենալ մեր տեսակետը։ Եթե մերոնք որոշել են, որ պետք է մտնեն դատարան, վերաքննիչ կամ վճռաբեք նայած, թե որ փուլում է, նույնիսկ ես չգիտեմ որ փուլում է, ուրեմն մենք ունենք խելամիտ կասկած, որ ինչ որ փաստական հանգամանքներ դատարանի կողմից հաշվի չեն առնվել կամ այլ կերպ են մեկնաբանվել։ Սա դատական process է։